Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թեկուզ միայն մայր ունենալու համար արժե աշխարհ գալ։ Ռիպսիմե Ելինյանի հուզիչ շնորհավորանքը մայրիկին։ Երգչուհի Ռիպսիմե Ելինյանը նոր լուսանկար է հրապարակել, որում պատկերված են նրա ծնողները։ Ինստագրամյան էջում հրապարակված կադրերինքից երգչուհին շնորհավորել է մայրիկի տարեդարձը գրելով. «Ամենագեղեցիկ բանն աշխարհում մոր աչքերն են։ Թեկուզ միայն մայր ունենալու համար արժե աշխարհ գալ։ Ծնունդդ շնորհավոր սիրունս»։ Ավելի վաղ հրապարակված կադրերում երգչուհին կրում էր վարդագույն երանգի տապատ, վերնազգեստ, սև բլուզ, բարձրակրունկներ։ Նրա ալիքավոր հարդարված մազերն արձակված էին, մեղմ շպարով էր։ Հրապարակումը նա չէր մեկնաբանել։